Բարև ձեզ։ ADTV հարցազրույցը վերադարձել է երեքշաբաթի հարցագուրտից, այսօր օգոստոսի 24-ն է, իսկ նախորդին Հայաստանում նշվում էր անկախության հռչակագրի 30-ամյակը։ ADTV հարցազրույցում ես հիմա զրուցելու եմ Գերագույն խորհրդի նախկին պատգամավոր 90-ից 95 թվականներին Գերագույն խորհրդի և 95-ից 99 թվականներին ազգային ժողովի պատգամավոր Ազատ Արշակյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Արշակյան։ Բարև ձեզ։ Ուղիղ 30 տարի առաջ Հայաստանի նորընտիր Գերագույն խորհուրդը ընդունեց Հայաստանի անկախության հռչակագիրը։ Մի փոքր վերհիշենք այն օրերը, այդ օրերի, այդ ժամանակաշրջանի հանրային քաղաքական անցուդարձը, մթնոլորտը, հասկանալու համար, թե ինչպես եկավ օգոստոսի 23-ը, հանգամանքները բերեցին և մատուցեցին մեզ օգոստոս 23-ը, թե Հայաստանի քաղաքական միտքը հասունացավ և գնաց դեպի օգոստոս 23-ը։ Շնորհակալ եմ հրավերի համար և լավ հարցի համար, ես դրան պատրաստ եմ, ես կարող եմ պատասխանել այդ հարցին, նախ մտքից, ի տարբերություն շատ-շատերի, շատ-շատ ժողովուրդների, այս ժողովուրդի ինքնության գլխավոր բաղադրիչներից մեկը պետականությունն է, մենք դեռ չծնված մեր անունների մեջ արդեն պետականություն է լինում, ասենք իմ ազգանուն Արշակյան, դա Արշակունիների թագավորությունն է, մեկի անունը Տիգրան, Արտաշես, Սմբատ, Աշոտ, դրանք բոլորը պետականության խորհրդանշաններն են ու ասում եմ երեխան դեռ չի ծնվել, Փառանձեն, Սաթենիկ, բոլորը պետություն, այսինքն մենք ժառանգություն ենք ստանում, չծնվելուց հետո էլ արդեն հենց ինչ-որ բան հասկանում ենք, որ մենք պետական ժողովուրդ ենք ու մենք կորցրած մեծ արժեք ունենք, այսինքն մենք կողոպտված ժողովուրդ ենք, մեզ կողոպտել են, մեզանից տարել են մեր ինքնության ամենակարևոր բաղադրիչը։ Ես հիմա որպես նախկին Սովետական միության նախկին չիչ, ես Սովետական միության հոմո սովետիկուս, ես ծնվել եմ Սովետական միությունում, 50 տարի ապրել եմ Սովետական միությունում, 40 տարի ապրել եմ Սովետական միությունում։ Սովետական միությունում ես դարձել եք վտանգավոր ռեցիդիվիստ։ Հա, դա այլ հարց է, այ հիմա մտքի մասին է, ինձանից առաջ նախորդ սերունդը իմ պապիկը, իմ դասընկերոջ պապիկը, մեր հարևանները, տարեց հարևանները, այ 30 տարի էլ հետ գնանք, հա մի 30 տարի հիմա գնենք անկախության հռչակագիրը մինչև, անկախության հռչակագրից էլ, երբ որ 30 տարի հետ են գնում, պարզվում է, որ այդ մարդիկ, այսինքն մեզ ծնողները, մեր տանը, մեզ կրթություն տվողները, գրկող, սիրող մարդիկ ապրել են հայկական պետությունում, անկախ հայկական պետությունում ապրել են 2.5 տարի, նրանք այդ պետության համար կռվել են, պետական իշխանության համար գնացել քվեարկել են ժողովրդավարական երկիրը, առաջի հանրապետությունը, այսինքն մենք մեր տներում գիտեինք, մեր հայրենիքը շշուկով երգում էին մեր տատիկները, օրորոցայիններ գիտեին այն ժամանակվա, այսինքն ազգային ժողովի պատգամավորների տարեց պատգամավորները, այն տարիքի պատգամավորները, Գրիգոր Ավագյանը, նրանք ուղղակի իրանց ծնողներից էին դա սովորել, մենք մեր պապերից, այսինքն պետականությունը, հայրենիքը որպես միտք նորություն չի եղել, ովքեր որ ասում են իրենք տեղյակ չեն եղել, դրանց քաղաքական իդիոտ կարելի ասել, որտեղ դասագրքերում կար քննադատապարտ իմպերիալիզմի պնակալեզ հայկական պետությունը, որը պետք է ոչնչացվեր, որտեղ դա լավը չէր, վտանգավոր էր, մեզ դա էին սովորացնում, որ հայկական պետությունը դասագրքի մեջ գրված էր, երեխաներին ասում էին հայկական պետությունը դա հանցագործություն էր,
միջազգային կարգի հանցագործություն էր, հայերը ունեին պետություն եւ այդ պետությունը ծառայում էր ժողովրդավարությանը, ժողովրդավարություն էր այնտեղ, դա հանցագործություն է, ժողովրդավարությունը հանցագործություն է, միտքը, այսինքն դա առաջի մասն է, որ մենք կեղծարարներ ու կեղծավորներ էինք, մենք դրա մասին արգելված էր, մեր տանը ասում էին ազատ, այնինչ որ ստեղ մենք խոսում ենք մեր տանը, դրսում ոչ մի բառ, ոչ ոք չպետք է իմանա, մենք տանը ինչ ենք քննարկում, քննարկել ենք ուտելիքի հարցը, դասագրքի հարցը, հագուստի հարցը, ոչ մի ուրիշ բան, պապիկը որտեղ է ծառայել, որտեղ է աքսորվել, դրա մասին չենք խոսում, ոչ ոք պետք է չիմանա, այդպես էր ամբողջ Հայաստանը, բոլորը գիտեին, պատկերացրեք, իմպերիայի ղեկավար Գորբաչովը գախտնի մկրտված է եղել, գլխավոր աթեիստը, մկրտված է եղել, հաջորդ գլխավոր աթեիստը, պալիտբյուրոյ անդամ, Բարիս Ելցինը մկրտված է եղել, նրանք կեղծ աթեիստներ են եղել, կամ կեղծ քրիստոնյաներ են եղել, կեղծավորություն էր այդ պետությունում, հիմա այդ կեղծավորությանը մեջ 200 հոգի հավաքվեցին Հայաստանում, բոլորս գիտեինք անկախությունը ինչ է, բոլորս գիտեինք մեր, մեզանից ով է խլել անկախությունը, ու հաջորդ էտապը, ես ուզում եմ դրա վրա հատուկ ուշադրություն դարձնենք, 1988 թվականին սկսված Ղարաբաղյան շարժումն էր, մեզ չափազանց ծանր հիշատ, ծանր վիրավորական ձևով հիշեցրեցին մեր ով լինելը, Ղարաբաղը Ադրբեջան է կամ մահ, կալցո ապերացիան, Ղարաբաղը դա Ադրբեջանինն է, պետությունը, սովետական միությունը մեզ շատ կոշտ ձևով ասում էր, թե մենք ով ենք իր համար, մենք գերի ենք, պատահականություն չի, դա պալիտբյուրոյի, կավբյուրոյի, Լենինի, Ստալինի, Կամայի, այսպես ասած, սամադուրստվը, որոշումով չի սահմանը գծվել, դա պետական քաղաքականություն է եղել, 70 տարի հետո սովետական միությունը մեզ ասում էր, Ղարաբաղը ձերը չի, Նախիջևանը ձերը չի, Ղարսը ձերը չի, Վանը ձերը չի, այդ դա ասում էին, և ասում էին կալաշնիկովով, տանկերով, ինքնաթիռներով, մահակներով, այդ երկու տարին, 88-ից մինչև 90-ը, բոլոր անհասկացողները նույնիսկ հասկացել էին, որ պետք է կա օգոստոս 23-ը, պետք է Հայաստանը հռչակվի անկախություն, Հայաստանում պետք է հռչակվի անկախություն, Հայաստանը պետք է ծառայի հայ ժողովրդի շահերին, իսկ մինչ այդ, լավ 88-ից 30 տարի առաջ, բայց մինչ այդ էլ անկախական շարժումը կար, և այդ անկախական շարժումը, ես պատահական չնշեցի ձեր վտանգավոր ռեցիդիվիստ լինելը, ես համեստ եմ, ինչ կարելի է հիշել անկախական շարժման դեմքերի ճանապարհի մասին, չեմ ասում շատ երկար, բայց ամենակարևորը, մենք զարմանալի բան է, ասենք նույնիսկ Նժդեհին, մենք խոսում ենք Նժդեհի մասին խոսելուց, բանի մասին են խոսում, արևելյան կայսրության մասին են խոսում, գերմանական, 1955 թվականին ինձ համար դա բոլորովին վերջերս է, ես դպրոցական էի, բանտում տանջամահ արեցին Նժդեհին, այսինքն մեր ժողովուրդը երբեք չի դադարել պետականության, պետականություն երազելուց, տեսեք մեր սովետական Հայաստանի առաջի դեմքերից Ալեքսանդր Միասնիկյանը զոհվել է, Աղասի Խանջյանը զոհվել է, պատկերացրու եք, Զարուբյանին վտարել են նացիոնալիզմի համար, Գրիգոր Հարությունյանին դատապարտել են նացիոնալիզմի համար, հետո եկավ, այսպես ուզում ասել, վերևում սովետական միության դրածոների մակարդակում պարզվում էր, որ նույնիսկ այդ մակարդակում
Alexander Myasnikyan-ի մակարդակում հիմա իմիջալոտ շատ մոդա է Բելարուսի։ Բելարուսի առաջին ղեկավարը եղել է Myasnikyan-ը, Բելարուս պետության։ Myasnikyan-ը եղել է նաև արևելյան ռազմաճակատի կոմիսարը, արևելյան ռազմաճակատը կազմականդող, կազմակերպության գաղափարախոսը, կազմակերպողը եղել է Ալեքսանդր Myasnikyan-ը։ Ռուսական իմպերիային ծանր հարված հասցրել է Ալեքսանդր Myasnikyan-ը արևմտյան ռազմաճակատի այդ զինվորական խորհուրդների կոմիսարն է եղել, նա է կազմակերպել դասալքությունը, 2 միլիոն զինվորական զենքը ձեռքին ռազմաճակատը լքեց 17 թվականին, 2 միլիոն ռուս զինվորական ռազմաճակատը լքեց Ալեքսանդր Myasnikyan-ը, հասա բանից դուրս լուսանցքում ասենք, ուրեմ, այսինքն եթե Myasnikyan-ը որպես դրածո վստահելի չէր, սպանեցին Աղասի Խանջյանին, սպանեցին որպես նացիոնալիստ, այսինքն հայրենասեր, ազնիվ լավ հայ, կար նաև ինքնը կամավորականների խումբ, անընդհատ եղել է ազգային ազատագրական շարժման բջիջներ, օրինակ ես եղել եմ այդ կազմակերպություններից մեկի, Հայկազ Խաչատրյանի, Շահեն Հարությունյանի, Շահեն Հարությունյանը կա, Ամերիկայի Միացյալ Նահանգում է, հայտնի Շանթ Հարությունյանի հայրն է, և Զատիկյան Ստեփանի զոհված, Զատիկյան Ստեփանը զոհվել է, մենք դեռ պետք է գա ժամանակ, որ դրա մասին մենք բաց խոսենք, այսինքն ռեաբիլիտացիայի անհրաժեշտությունը կա Զատիկյան Ստեփանի, ես հիմա չեմ ուզում շատ տոնական բանի կապակցությամբ խոսել, ուրեմն նրանք ստեղծեցին հենց այդպիսի կազմակերպություն, անկախության կազմակերպություն, դրանից առաջ շատ ընդհատակա կազմակերպություններ են եղել Սովետական Միությունում, որոնց նպատակը եղել է ասենք վերանայել Լենին Աթաթուրք պայմանագիրը, վերանայել Նախիջևանի հարցը, վերանայել Ղարաբաղի հարցը, Ղարաբաղում հենց անկախության գաղափարը, իսկ մաքուր որ անկախություն հետո մյուսները, դա Հայկազ Խաչատրյանի ծրագիրն էր, ազգային միացյալ կուսակցություն և կուսակցություն, բոլոր նախորդ կազմակերպությունները բացառությամբ նժվեց, բոլոր նախորդ կազմակերպությունները եղել են այսպես ասած լոկալ խնդիրներ լուծող կազմակերպություններ, և դրանք ունեցել են հասարակական կազմակերպության կոչում, իսկ Հայկազ Խաչատրյանը նկարիչ էր ստեղծագործող, նա ասաց պետք է կուսակցություն լինի, կուսակցությունը, գաղափարակիցների միությունը, քաղաքական միությունը, քաղաքական ծրագրով, անկախության ծրագրով։ Հետո բացահայտվեցիք, դատապարտվեցիք, դուք, Նավասարդյանը, նախ հենց իրենք այդ երյակը, հիմնադիր երյակը բացահայտվեց 66 թվականին, իմիջալը ձեզ ասեմ, մենք այն ժամանակ շատ չէինք թաքնվում, ապրիլի 24-ի 1965 թվականից սկսված ապրիլի 24-ի եղրնի գենոցիդ բառը դեռ չէինք օգտագործում, եղրնի հուշարձանի թույլտվությունը, այդ օրը հիշատակի երթեր, ու մենք իրար գտնում էինք, մենք այդպես ենք ծանոթացել հրապարակներում, ծիծառնակաբերդում կամ օպերայի կամ այն ժամանակ կոմայգի էր կոչվում, անգլիական այգում հանդիպում էինք, հավաքատեղիներ էին, այնտեղ մենք իրար գտնում էինք, ծանոթանում էինք, ու հետո արդեն ովքեր որ ավելի հետևողական էին, նրանք արդեն առանձնանում ու գաղտնի կազմակերպություններ էին ստեղծում։ Ես 10 տարի, բոլորից շատ մերոնցից Պարուհի Հայրիկյանն է ազատազրկվել, ես ու Նավասարդյան Աշոտը ուղղակի որպես կրկնակի հանցագործներ ճանաչվել ենք նաև հատուկ վտանգավոր ռեցիդիվիստներ, և մեր խնդիրը, իմ ու Նավասարդյան Աշոտի խնդիրը գիտեք ինչու՞ն է եղել, 1981 թվականի սեպտեմբերի 11-ին, դա հիշեք այդ օրը, մենք Գերագույն դատարանի կողմից ճանաչվեցինք հատուկ վտանգավոր ռեցիդիվիստ, պետական ծանր հանցագործ, որովհետև դիմում էինք գրել Գերագույն Սովետի նախագահությանը, խնդրել էինք Հայաստանում անցկացնել ռեֆերենդում, պարզելու համար
Հայաստանում անկախություն ուզողներ կան թե չէ։ Հայաստանում անկախության օգտին քանի հոգի կարող է քվեարկել։ Այդ դիմումի համար, դուք պատկերացնու եք, դիմում անկախության ռեֆերենդում պահանջելու համար մենք դատապարտվեցինք սովետական միությունում ընդունված ամենածանր պատժով գնդակահարությունից հետո։ Դրանից ուղիղ 10 տարի հետո 81 թվականը 91 թվականի սեպտեմբերի 20-ին 10 տարի 3 օր հետո ռեֆերենդում եղավ եւ ռեֆերենդումում մասնակիցների 99%-ը բնակչության ձայն իրավունքի 94.5%-ը պարզվեց, որ կողմ է անկախությանը։ Լավ, 30 տարի առաջ ազդարարվեց անկախ պետականության հաստատման գործընթացի սկիզբը, այդպես էր, հա, ցանկերպում է։ Ինչ եղավ հետո հետագա տարիներին Հանրապետության առաջին նախագահի, երկրորդի, երրորդի ժամանակաշրջանում այդ ամբողջ ընթացքում ծախողումներն էին շատ, թե հաջողությունները, հաղթանակները, թե փորձությունները։ Ես հասկանում եմ, որ շատ տարօրինակ ստացվեց ժամ։ Հատուկ կարծիք ունեմ, պարոն Կիրակոսյան, իմ կարծիքը հատուկ է այստեղ։ Ուրեմն մենք պետք է հետևենք ժամանակագրությանը։ 90 թվականի օգոստոսի 23-ին մենք հայտարարեցինք, որ ուզում ենք դուրս գալ սովետական միության կազմից, անկախության հռչակագիրը դրա մասին է, դուրս են գալիս սովետական միության կազմից։ Դրանից ուղիղ մի տարի հետո սովետական միությունը վերականգնվեց, ԳԿՉՊ-ն եղավ, այսինքն մեր անկախության հռչակագիրը հայտարարվեց չեղյալ, սովետական միությունը, ԳԿՉՊ-ի առաջի գործը դա էր, չեղյալ հայտարարել բոլոր տեսակի սեպարատիստական շարժումները, վերականգնել իմպերիան եւ ռեժիմը, ԳԿՉՊ-ը դա էր նշանակում, իմպերիա եւ ռեժիմ։ Դրանից 2 տարի հետո 93 թվականին Ռուսաստանի Գերագույն Սովետը հայտարարեց սովետական միության վերականգնման մասին։ Օրենք ընդունվեց, որ սովետական նախորդ օրենքները այդ ռեֆերենդումների մասին, ինքնիշխանության ճանաչման մասին, Ռուսաստանի սովետական միությունից դուրս գալու մասին այդ ռեֆերենդումներն ու օրենքները համարվեցին չեղյալ։ Այսինքն 93 թվականին 94 թվականին Բելարուսիայում հաղթեց Լուկաշենկոն, որի ծրագիրը սովետական միության վերականգնումն էր, ու նրան չափազանց մեծ աջակցություն էր ցույց տալիս սովետական ագիտպրոպը, իմպերիալիստական շովինիստական ագիտպրոպը, որտեղ Շուխևիչին, շուխներողություն Ֆրեդն է, Շուշկևիչին ընդհանրապես ազնվագույն մարդն էր նա, սովետական միության նոմենկլատուրայի մեջ ազնվագույն, նրան մեղադրում էին մի արկղ մեխ յուրացնելու մեջ, մեխի արկղ, ինչ որ շինարարության ժամանակ չի ստորագրվել այդ թուղթը, կոռուպցիոն այդ մակարդակը, ուրեմն նրան դարձրեցին դեմոն, հանցագործ, Լուկաշենկոյի նման, իմիջիալուս նա տեղեկանք ունի, բժշկական թուղթ ունի 70-ական թվականներից, որ շիզոֆրենիկ է, նա տեղեկանք ունի, Լուկաշենկոն, այդ տեղեկանքը հայտնի էր, այն ժամանակ հայտնի էր, հատուկ Բելարուսում բերեցին կոլխոզի այդ գավառամիտ հիվանդ մարդուն, դարձրեցին նախագահ, եւ սկսվեց սովետական միության այլ ձևով վերականգնելու ծրագիրը։ Հիմա այն ուժերը Բալթյան երկրները արդեն հեռացել էին, Ուկրաինայում, մանավանդ այն 6 երկրներում, որոնք որ չէին մասնակցել սովետական միության վերականգնման ռեֆերենդումին, գիտեք, այդպիսի բան է եղել մարտի 14-ին 91 թվականին, այսինքն Մոլդովայում, Վրաստանում, Ադրբեջանում, Հայաստանում բոլոր ղեկավարները հայտարարվեցին հանցագործ, եւ նրանց դեմ սկսվեց մեծ կամպանիա գնալ բոլորին, այսինքն անկախականներին, սովետական միության դուրս եկած բոլոր հանրապետություններին, միայն Հայաստանում չէ, տեսեք, Գամսախուրդյան եւ Էլչիբեյը, ասում եմ Շուշկևիչը, Կրավչուկը, բոլորին հեռացրեցին, քարոշչությունով դարձրեցին հանցագործ, եւ սկսվեց տնտեսական, ռազմական, քաղաքական, ֆինանսական դիվերսիան այդ պետությունների դեմ, մեր դեմ, նաեւ քաղաքական պրովոկացիաները։ Հիմա
Ես նվաճում որ ես ասացի թե ինչ մտնոլորտ է։ Հիմա մենք ցենց ազատ խոսում ենք, 30 տարի անցել է, բայց գազամուղի պայթյունները, շրջափակումը, ատոմակայանի փակելը, նաիրիտի փակելը, դա մենք չենք կարել 89 թվականին սովետական միությունն է փակել դա։ Ռիշկովը, հերոս մեր, մեր հերոսը։ Ձայնագրությունը կա թե նա ոնց է նվաստացնում Ֆադայի Սարգսյանին։ Շովինիստը, նա հիմա ազգային հերոս է, այդ հերոսը փակեց ատոմակայանը, նաիրիտը, քիմիական արտոնաբերությունը ոչնչացրեց, ուրեմն երկրաշարժը, այդ աղետի ժամանակ պատերազմը, լուրջ պատերազմը Թուրքիայի դեմ, ադրբեջանական ռազմաճակատում, հիմա մեզ ասում են ալբանացի, ես չգիտեմ ինչեր են հնարում, դա Թուրքիան մեր դեմ կռվում էր ադրբեջանական ռազմաճակատում։ Այդ պատերազմի ժամանակ մենք կարողացանք երկիրը հրճակել, կարևոր է, երկիրը ամեն և հրճակագրում կար, և ռեֆերենդումի քարտը, այդ քարտի մեջ գրված էր ժողովրդավարական երկիր, Հայաստանը հրճակվեց ժողովրդավարական երկիր, Հայաստանը պատերազմում հաղթեց, ազատագրեց Արցախը ամենամեծ հաղթանակն է այս տարիների Արցախը։ Դա 600 տարվա, 600 տարվա, գուցե 6000 տարվա մենք տարածքներ ազատագրեցինք պատերազմով, ուրեմն ժողովրդավարություն, պատերազմում հաղթանակ և անկախություն, դա նվաճում է։ Տարածքների հարցը վերջին շրջանում կարծես ակտուալ է դարձել, մենք մի փոքր շեղվում ենք, բայց շատ արդիական է, հատկապես վերջին օրերին, երբ ապրիլյան պատերազմի մասին էին խոսում, հանձնաժողովի, հետո երրորդ նախագահի դիտարկումները, տեղեկությունները, ինֆորմացիան, որ հաղորդեց ասուլիսի ժամանակ, եւ նախորդին տեղի ունեցավ Արցախի անվտանգության խորհրդի քարտուղարի հարցազրույցը, որտեղ տարածյորեն հայտարարեց, թե իր ձեռքի տակ փաստաթղթեր կան, որոնցով երրորդ նախագահը բանակցել է, որտեղ շատ պարզ հստակ նշված է 5 շրջանները հանձնում ենք, հետո 2 շրջան, հետո մի միջանցք, որտեղ Ղարաբաղի կարգավորումը չի երևում։ Այս ապրիլյանի մասով դուք ինչ դիտարկումներ ունեք։ Որպես մասնակից նաև, կամավորական, նույնիսկ չի կարելի եթերում դա ասել։ Այնպիսին են իմ դիտարկումները, եթերով չի կարելի ասել։ Պատկերացնում եք, եթե փակենք, չի կարելի եթերում դա ասել։ Իսկ այն ինչ որ կարելի է եթերում ասել, ես հիմա շարադրեմ։ Համեցեք։ Ուրեմն ակնհայտորեն այն նախորդ իմ հարցի պատասխանի մեջ ես ասեցի, որ ուրեմն անկախության հռչակում, ժողովրդավարություն, Արցախի ազատագրում, այդ երեքն էլ իմպերիայի ծրագրերից դուրս էին, իմպերիան մեզանից պետք է վրեժ լուծեր, կամ պետք է ունա արեց, ես ասում եմ, և Վրաստանում, և Ադրբեջանում, և Ուկրաինայում, և Բելարուսում, նրանք, ովքեր որ անկախացրել են իրենց երկրները, այնտեղ բոլոր մասնակիցները անկախական, դրանք բոլորը պատժվեցին, հեռացվեցին իշխանություններից, հալացվեցին, Հայաստանում նույնպես դա տեղի ունեցավ, մենք հիմա, ես տեսեք, ասում եմ, չեմ ասում Լևոն Տեր-Պետրոսյան, Վազգեն Սարգսյան, չեմ ասում Վանո Սիրադեղյան, որովհետև հասարակությունն ասում է, խավարում 8 տարիներն ես գողում ազատ, պատկերացնում եք, ուրեմն անկախությունը, ժողովրդավարությունը, Արցախը մոռացում են, պատերազմում հաղթել նշանակում է, բանում, Բարսելոնայի ստադիոնում երգել, չէ, դա հենց պահանջում էր խավարում մութը, դա գինն էր, խավարում մութը գինն էին անկախության, ամեն ինչ գին ունի, հիմա եկան մարդիկ բերեցին, ճիշտ այնպես ինչպես Լուկաշենկոն եկավ հիվանդ մարդը, եկավ դարձավ էր հրաշալի ամենալավ հանրապետությունը սովետական միությունում, Լիտվան, Լատվիան, Էստոնիան չի եղել, Վրաստանը չի եղել, Բելոռուսն է եղել, Բելոռուսիայում հիվանդ մարդին դարձրեցին նախագահ, դրածոն նախագահ, մեր մոտ էլ բերեցին հիվանդ մարդկանց, դարձրեցին երկրի ղեկավարներ, ղեկավարներ, տեսեք, սեպտեմբերի 13 թվականի սեպտեմբերի 3-ին
հանրաքվեով 99% 10,042 հոգի է դեմ եղել Հայաստանի անկախությանը, 4 միլիոն մարդից 10,000 հոգի, 10 հոգով Հայաստանի Հանրապետության ռեֆերենդումը անկախության չեղյալ հայտարարեցին Միացյալ Մաքսային Միությանը, Եվրազիական Միությանը, այդ մարդկանց համար, եթե նրանք Հայաստանի Հանրապետությունը հանձնում են Չինգիզխանի իմպերիային, մենք չգիտենք Եվրազիական Միությունը ինչ է, կա Եվրոպական Ռուսաստան, կա Ազիական Մոնղոլիա, դուք ում եք հանձնում Հայաստան, նրանք որ հանձնեցին, բա Ղարաբաղը չի հանձնի, որ Հայաստանը հանձնել է Ղարաբաղը, ինչ արժի նրա համար, իհարկե դրանից առաջ էլ իր նախագահության ժամանակ Սերժ Սարգսյան ասում էր, որ այո, պետք է որոշ տարածքներ մենք հանձնենք, մենք պետք է հանձնենք, փող զիջումը դա է, տարածքներ հանձնելը, ինչ քանակությամբ տարածք, դա արդեն բանակցության խնդիր է, նա միանշարք ասում է, որ հանձնենք 3, 5, 8, 10, էդի կարևոր չի, ու ես կարծում եմ, որ վարած քաղաքականությունը, գիտակցված քաղաքականության մասն է խոսքը, կա չհասկանալու, ոչ կոմպիտենտ լինելու քաղաքական, ոչ կոմպիտենտ քաղաքական վարքագից, այսինքն չի հասկանում ինչ անում, բայց նրանք հասկանալով Հայաստանի Հանրապետությունը այնքան խեղճացրեցին տնտեսապես, բարոյապես, ֆինանսապես, ռազմական զինվորականություն այնքան խեղճացրեցին, որ եղավ 16 թվականի ապրիլյան պատերազմը և մենք կորցրեցինք մի թիզ, համաձայն եք ասեմ, մի թիզ տարածք կորցրեցինք, նրանց պետք է հիմա մեղադրել երկրորդում, այսենք օժանդակ մեղադրանք, այսպես ասենք, լրացուցիչ մեղադրանք պետք է լիներ ապրիլի մարտի 1-ի դեպքերը, իսկ իսկական մեղադրանքը պետք է լիներ 13 թվականի սեպտեմբերի 3-ի որոշումը, միանալ Եվրազիական Միությանը, այսինքն պետությունը հանձնել, երկրորդը պետք է լիներ սահմանների կորուստը, սահմանը, որ մենք գծել էինք, մեր սերունդը գծել էր, այդ գերագույն խորհրդի, որի մասին դուք ասում եք, հրճակած, անկախություն հրճակած, ուժերի նվաճած, ազատագրած տարածքներից մի թիզ հանձնելը երկրորդ հանցագործությունն է, դրա համար պետք է նրանք դատվեն, երրորդը թող դատեն մարտի 1-ի համար, ես այդպես եմ կարծում։ Վերջին հարց ես, խնդրում եմ հակիրջ, հրճակագրի մասին ենք այսօր զրուցում, 30 տարի անց այդ հրճակագրից մենք ունենք, ինչ հանգրվանում ենք ավելի ճիշտ։ Մենք 30 տարվա մեջ ձևավորել ենք պետական ինստիտուտները, սովետական միությունից մեզ ինչ-որ մնացել էր ժառանգություն, մնացել էր արտնաբերություն, մնացել էր հանրագիտարան, մնացել էր արժանապատվություն, ես չեմ սևացնում Սովետական Միության ժամանակ դատվել եմ որպես հակասովետական, բայց երբեք չեմ մոռանում Քոչինյանի, Դեմիրճյանի իմ սերնդի կատարած գործը, բժիշկներին, ուսուցիչներին, գիտնականներին, շինարարներին, կթվորուհիներին, կարպիտագործներին, բոլորին, այսինքն մենք ռեզերվացիայից, Լենին Աթաթուրքի տված ռեզերվացիայից կառուցեցինք պետություն, և այնպիսի պետություն, որը կարողացավ առաջ շարժվել անկախության ժամանակ, բազանդա էր, բայց պետականության իմաստով ոչինչ չկար, ինստիտուտներ, մաքսային, զինվորական, ոստիկանությունը, ազգային անվտանգության ծառայությունը, կրթության համակարգը, եթե առաջի էջի վրա Լենինի նկարն է, հանցագործի նկարն էր դասագրքի վրա, պատկերացրեք, այդ բոլորը պետք է կառուցվեր նորից, ուրեմ դա արել ենք մենք 30 տարվա մեջ, մենք ունենք պետություն, մենք ունենք բանակ, մենք ունենք իրավապահ մարմիններ, որոնք մեր սրտով չեն, մենք ունենք մաքսային միություն, որը մեր սրտով չի, այսինքն կան կառույցներ, որոնք բարեփոխվելու, արդիականացնելու անհրաժեշտություն կա, ուրեմ կառուցվել է 30 տարվա մեջ պետություն, այդ պետությունը հետ է մնացել, մեր ուզածը չի, մենք ավելին ենք ուզում, հիմա այս իշխանության խնդիրն է, նրանք այդ դրոշով են եկել, բարեփոխումներ կատարել և արդիականացնել, այսինքն կոռուպցիան,
անմրցունակությունը, ես չգիտեմ, անհաշվետվությունը, այդ դրանք պետք է վերացվեն, արդարադատության համակարգը, սահմանադրությունը պետք է արդիականացվի, ունենք սահմանադրություն, չէ որ չունենք, հիմա ունենք սահմանադրություն, ունենք պաշտպանության նախարարություն, ունենք առողջապահության նախարարություն, դրանք իսկական են, մասնաճյուղեր չեն, դրանք ֆիլիալներ չեն, ուրեմն այսօրվա խնդիրն է վերացնել սխալները եւ թերությունները, ես կարծում եմ, որ շատ մեծ նվաճում է, ես հպարտանում եմ դրանով, ասում եմ, իմ հայրենիքը մեծ նվաճումներ ունի, անվտանգության համակարգ ունի, սով քաոս չի Հայաստանում, եւ նույնիսկ մեզ ստիպում են այնքան կարգապահենք, որ նույնիսկ հեռուստատեսային հաղորդման ժամանակ այսքան մեծ սոցիալական տարածության դիմակ ենք կրում, դա քաղաքացիության զգացումն է, մենք քաղաքացիներ ենք ստացել, ունենք հայ քաղաքացի եւ ունենք պետական ինստիտուտներ, հարկավոր է դրանք բարեփոխել։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Սա է դիտի վերարձած զրույցներ, ես զրույցում էի Գերագույն խորհրդի նախկին պատգամավոր Ազատ Արշակյանի հետ, հետևեք մեզ Սարդելի ՀՄԿ-ում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան էջին և YouTube-յան ալիքին, լավ մնացեք, կհանդիպենք։